Պարոն Բալասանյան, այսօր տեղի ունենում կոնֆերանս նվիրված Օշականի ճակատամարտի 195-ամյակին։ Ինչ կասեք այս մասին, որքանով է այս թեման այսօր ակտուալ և նաև զուգահեռներ տանելով մեր իրականության հետ, ինչ կասեք այս պատմական իրադարձության մասին։ Ես կարևորում եմ նման միջոցառումների անցկացումը, որովհետև հատկապես մատաղ սերնդի համար պատմական հիշողությունը մեծ նշանակություն կարող է ունենալ և պետք է ունենա։ Մենք չպետք է մոռանանք մեր պատմությունը, մենք չպետք է մոռանանք հայ-ռուսական նաև ռազմական փոխհարաբերություններն ու ռազմական փոխօգնությունը, ինչի մասին շատ ժամանակ մեզ փորձում են մոռացնել տալ, և չգիտես ինչի հայ-ռուսական հարաբերությունների մասին խոսելիս, կամ հեղափոխության շրջանն են խոսում 1917 թվականի, կամ 1894-ից հետո եղած հատվածի, իսկ մինչ այդ եղած ժամանակահատվածի մասին կարծես թե ոչինչ չի խոսում։ Մինչդեռ դուք այսօր ճիշտ նկատեցիք, Օշականի ճակատամարտի 195-ամյակն է, ճակատամարտ, որի ընթացքում 1131 ռուս զինվոր իրենց կյանքի գնով պահեցին և չթողեցին պարսիկների մուտքը սուպեր չմիացին։ Սրա մասին պետք է ոչ միայն շատ խոսել, սա անընդհատ պետք է տնկարել ցուստալու համար, թե հայ ժողովրդի համար այդ պատմության նեղ հատվածներում օրասական պահերին ովքեր են եղել իր կողքին։ Իսկ ինչ վերաբերվում է առհասարակ նման միջոցառումների անցկացումը, ապա այո, միջոցառումները պետք է անցկացվեն, պարբերական բնույթ պետք է կրեն, դրա զուգահեռ նաև այն ուշարձանները, որոնց վերաբերվում են այդ միջոցառումները, պատշաճ տեսքի պետք է լինեն և պատշաճ հոգացության կարիք պետք է ունենալ նման ուշարձանները, որովհետև դա հաջորդ սերունդներին փոխանցելու համար նաև պետք է ծառայեն և միայն այժմիական շահեր չպետք է սպասեն։ Մենք այսօրին տեսնում ենք նաև հակառուսական ակցիաներ, այսպես ասած հիստերիա, ինչ կասեք այս մասին, միթե պատմական հիշողությունը այդքան կարճ էր և այս անցած 195 տարիները մոռացել ենք։ Ես չի ցանկանա հակառուսական ցույցերը կամ տրամադրությունները, որոնք փորձում են տարածել մեր հասարակության մեջ, վերագրել ողջ ժողովրդին։ Կոնկրետ այդ մարդկանց մոտ երևի պատմական հիշողությունը կարճ է, կամ կոնկրետ այդ մարդիկ ունեն իրենց պատճառները նման վարքագիծ դրսևորելու։ Ես այնքան էլ այդպես լուրջ չեմ համարում այդ միջոցառումները կամ ցույցերը կամ գործողությունները, որովհետև խորապես համոզված եմ, որ մեր ժողովրդի գերակշիռ մասը, եթե չասենք ռուսամետ է, ապա լոյալ տրամադրվածություն ունի Ռուսաստանի և հայ-ռուսական հարաբերությունների նկատմամբ։ Դրա համար մի տեսակ ես այդպես հանգիստ եմ նայում նման միջոցառումներին։ Իհարկե, եթե խոսքը գնում է այնպիսի հայտարարությունների մասին, որոնք ականհայտ սուտ տեղեկատվություն են և կոնկրետ պետք է կարող են վնասել հայ-ռուսական հարաբերություններին, այդ ժամանակ իհարկե Հայաստանի իշխանությունները և պատկան մարմինները շատ կոշտ պետք է արձագանքել նման միջոցառումը։ Հիմա էլ պատմական շատ ցանր շրջափուլում ենք գտնվում, եթե 95 տարի առաջ ռուսին, որը եկավ փրկելու, հիմա ով է գալու փրկելու, հա, որովհետև էլի անընդհատ մենք կորցնում ենք ու ցանր շրջան ենք։ Ես կարծում եմ Աստված մի արասի է, թե հայտնվենք կրկին շատ ցանր ռուսական պային, խորինամացում կրկին հայ-ռուսական համատեղ զորախումբն են գալու փրկելու Հայաստանը և հայ ժողովրդին վերջնական ֆիզիկական ոչնչացումից, բայց տա Աստված չհասնենք այդ ծայրաստիճան վատ վիճակին։ Օգոստոսի 31-ին սպասվում է Ալիև Փաշինյան Վլադիմիր Պուտին հանդիպումը, ինչ ակնկալիք կարող ենք ունենալ այս հանդիպումից։ Ես մի փոքր մամուլում այլ տեղեկատվություն եմ շրջանառում, որ Փաշինյան Ալիև Միշել հանդիպումն է կայանալու Բրյուսելում, որը որ ինձ համար էլ անկեղծ ասած տարօրինակ էր և անսպասելի, որովհետև մոտ մեկ ամիս է ողջ մեդիադաշտը այդ մասին է խոսում, Մոսկվայում տեղի ունենալու հերթական երկու հանդիպումը։ Հիմա եթե վերջին պահին փոխվում է հանդիպման ուժային վայրը, այլև երկու հանդիպման մասնակիցներից մեկը ընդհանրապես չի ելնելու այդ հանդիպմանը, ապա այստեղ ես կարծում եմ մեզ բավականին հետաքրքիր զարգացումներ են սպասում, որովհետև արդեն մամուլում հատկապես ադրբեջանական կողմից տարածվում է տեղեկատվություն, որ իբր պատրաստվում է տեքստ հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի ստորագրման համար։ Սա ընդհանրապես տարօրինակ է, որովհետև խաղաղության պայմանագիրը իր հերթին ենթադրել ունենալու է նաև անվտանգային բաղադրիչ, իսկ եթե Արցախում այսօր կանգնած է ռուս խաղաղապահը,
Բրյուսելում ստորագրված պայմանագիրը որքանով է պարտադիր լինելու ռուսական կողմի կատարման համար։ Սրանք հարցեր են, որոնք կարծում եմ և մեր պատասխանատուները պետք է տան, և նաև այդ բրյուսելյան հնարավոր հանդիպումից հետո Մոսկվայի արձագանքից պարզ կլինի, թե այդ հանդիպումը պլանավորած էր, պլանավորած չէր, կամ ուներ արդյոք, կամ կարող է ունենալ արդյոք լուրջ նշանակություն հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի վերջնական ստորագրման համար։ Դուք կոչ էիք արել, այսպես ասած, սուկ անելու փոխարեն համախմբել, հա, նկատի ունենալով, որ մենք, այսպես ասած, օնլայն ռեժիմով հետևում ենք, թե ինչպես ենք տարածքներ հանձնում Արցախից դեռ մնացած, համախմբել ու ինչ անել, պարոն Բարասանյան, հիմա և ինչ պետք է անել քաղաքական ուժերը։ Ես կարծում եմ, համախմբել և գործողություն կատարելը մեկ ուղղություն պետք է ունենա՝ հստակեցնել մեր դիրքորոշումը և հստակեցնել, թե մենք ինչ ենք, և նաև քաղաքական ուժերին է դա վերաբերում, թե մենք ինչ են պահանջում գործող իշխանություններից և այն մարդկանցից, ովքեր ի պաշտոն է պատասխանատուն այս կամ այն քայլերը կատարելու համար։ Այսօր անընդհատ բերձորից վիդեոներ դնելով, մորմոքելով, անընդհատ բորբոքելով այդ մեր ցավը, դրանով ըստ էության մենք ոչինչ չենք հասնելու, բայց դրա փոխարեն կան բավականին կիսատ մնացած գործեր, որոնց վրա պետք է մեր ուշադրությունը սևեռվի։ Մենք անընդհատ խոսում ենք լղին տարածքից դուրս մնացած հատվածներ Ադրբեջանի վերադարձնելու մասին, ինչը նաև բոլոր պայմաններով էր նախատեսված եղել, այսինքն այնպես չի, որ նոր բերձորը հանձնում ենք, դա և Մադրիդյան սկզբունքներով է նախատեսված եղել, առհասարակ Ադրբեջանի հետ բանակցային ողջ գործընթացը հիմնված է եղել նաև Ադրբեջանի տարածքային ամբողջականության վերականգնման վրա, ինչի իմ կարծիքով եղել է մեր դիվանագիտական բաստողումներից մեկը, բայց ինչևից է մենք ունենք այն, ինչ ունենք, բայց այս պահին լղիմ սահմանների վերականգնման խնդիր մենք ունենք, որ անգամ Ադրբեջանն էր ընդունում լղիմ սահմանները, և հետևաբար Հադրութի և Շուշիի հարցը այսօր բարձրացնելը, հասնել նրան միջազգային մակարդակով և Ռուսաստանի հետ առանձին բանակցությունների միջոցով, որ մեր փախստականները վերադառնան Հադրութ և Հադրութի 45 գյուղեր և Շուշի, սա իմ կարծիքով ավելի մեծ և ավելի կարևոր նշանակություն ունի, քան ամենօր բերձորից վիդեոներ տեղադրելը և ամենօր ժողովրդի մեջ նոր անընդհատ այդ ցավը բորբոքելը և հիշեցնելը իր ցավի մասին։ Շնորհակալ եմ։